Haber hangar işi ya. Ardaure kaç gide kah? Ara maraz. Amuş ne var ha? Au arda gaga guat ama be jo inarıyız. Ara mal bu. Nasıl bu evler? Oyda. Gaz. Xdara gaz. Oh. Hey biçim, hey biçim. Ay ay rekaz rekaz. Ի՞նչ ճոս ռամ սախշերդան պատեշ։ Գայ գուցե, հա դե, դավիթաս գավաղուցե մեդի, մեդի, մեդի։ Ա լոգեշին է, շեն արենելու ու դուրը, մի փիքրը, իմաս ու չեմ մեդի արեք։ Արա, արա, հա։ Դա արեք այն մեդաբան, ծառո։ Ալո։ Արմենի խաս ամսախոշ է։ Արա, արմեմ դեվար։ Ամոդ իրավա ցակվեմ ակուս։ Դա ցակվա։ Ոդե ունա գելապարակա։ Tu şen tala para ki açıyorsun, maşın polisi hasta uzak et. Ha polisi açayım, tuz gavur seyir. Magazı gibi sürü kıyar açır. Ares. İse gine martla mı bir de? Çotas mogi peri bir şeyiz. Aka gizde öyle ha? Ama da sağla para konuksun. Hayır, sabir mi korna da mı kutu? Plan B. Հայ խորա, շեգեշին դա չեմ, հա? Մեր ուվիտար միշին եմ առա, շեն դու գինդարում միշին ու դես ու գինդա ամողով, դու ուտում չեմ միշին ու գինդա, հա? Շխշարավատ ամոգին հալա։ Այդ նու գիշին եմ առա, դա հալի։ Ախտե բայց դիմա միտքալի համբավ։ Եա ուժը ջերջավի շիմշիլի ա բայա